Donc c'était vraiment un séjour privé pour récupérer ma nationalité arménienne. Et j'ai été très honorée aujourd'hui d'aller à l'Assemblée nationale. Ուրեմն իմ այցը հատկապես մասնավոր այց էր իմ քաղաքացիությունը վերցնելու համար, ձեռքբերելու համար եւ իմ համար մեծ պատիվ էր այսօր առավոտյան ինձ ընդունեցին ազգային ժողովում. Et donc j'ai eu la chance d'être reçue à l'Assemblée ce matin par notamment le président de l'Assemblée nationale. Եվ ինձ ազգային ժողովի նախագահը այսօր առավոտյան ընդունեց. Monsieur Arab Abloyan. Պարոն Արաբ Abloyանը. Et monsieur Arvan Vartanyan. Եվ պարոն Արվան Վարդանյանը. Իսկ ինչ եք քննարկել հանդիպումների ընթացքում առաջիկա համագործակցության ծրագրեր խորհրդարանականների հետ? Non, alors c'était vraiment un cadre privé qui n'était pas organisé à l'avance et nous avons parlé bien évidemment des liens très forts d'amitié entre la France et l'Arménie. Հանդիպումը կայացավ ավելի շատ մասնավոր շրջանակներում, բայց իհարկե քննարկվեցին շատ տարբեր թեմաներ, որոնք վերաբերում են Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև կապերին եւ դրա ամրապնդմանը. Les liens culturels entre la France et l'Arménie ont toujours été très présents. Je me réjouis personnellement qu'il y ait le sommet de la francophonie qui va être organisé à Yerevan à l'automne 2018. Իհարկե մշակութային կապերը Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև միշտ առկա են եղել, միշտ շատ ուժեղ են եղել եւ ես ինքս անձնապես շատ ուրախ եմ այն փաստի համար, որ 2018 թվականի աշնանը այստեղ կայանալու է ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը. Et puis nous avons une chance extraordinaire d'être 3 députés d'origine arménienne à avoir été élus en juin dernier et à faire partie du groupe de notre président, du groupe politique de notre président de la République En Marche. Donc je partage cette joie. Մեր համար մեծ պատիվ էր, 3 խորհրդարանական ենք հայկական ծագումով, որոնք հունիս ամսին ընտրվել են խորհրդարանում եւ մենք մաս ենք կազմում մեր հանրապետության նախագահի կուսակցության, որը կոչվում է République En Marche. La République En Marche. Donc nous sommes 3 à avoir été élus, Jacques-Marie Loussian et Guillaume Kasparian et moi-même, donc les 3 députés. Ուրեմն Jacques-Marie Loussian-ը, Guillaume Kasparian-ը եւ ես ինքս մենք 3 խորհրդարանականներն ենք, ովքեր ընտրվել են հունիս ամսին. 3 députés d'origine arménienne et donc moi-même depuis hier donc députée franco-arménienne. Եվ ես ինձ համարում եմ արդեն երեկվանից սկսած ֆրանսիական եւ հայկական խորհրդարանական, ով ներկայացնում է Որպես հայազգի պատգամավոր, ինչպես գնահատեք հայ-ֆրանսիական հարաբերությունները, թե խորհրդարանական մակարդակում, թե ընդհանրապես? En général, au niveau parlementaire et en général, comment vous évaluez les relations entre la France et l'Arménie? Alors il y avait sous le mandat de notre précédent président, Monsieur François Hollande, il y avait un groupe d'amitié qui est très grand à l'Assemblée nationale, un groupe donc pour le groupe d'amitié entre la France et l'Arménie. Արդեն մեր նախորդ նախագահի օրոք Ֆրանսուଆ Օլանդի օրոք գոյություն ուներ մի բարեկամական խումբ, Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խումբ, եւ որը բավականին ակտիվ էր խորհրդարանում. Ce groupe comprenait une 60aine de députés, donc de toute tendance politique confondue. Այդ խմբում ներառված էին մոտավորապես 60 խորհրդարանական, շատ տարբեր խմբակցություններ եւ կուսակցություններ ներկայացնող. Et nous avons bien évidemment le souci, comme les élections ont vu partir, les élections en France ont fait qu'il y a eu un gros renouveau de la classe politique. Եվ քանի որ ընտրություններից հետո ամբողջովին վերափոխվեց եւ ձևափոխվեց կարգը քաղաքական Ֆրանսիայում. Donc beaucoup de députés ne sont plus en place à l'Assemblée nationale. Եվ հիմա շատ խորհրդարանականներ այլևս իրենց տեղերը չեն զբաղեցնում խորհրդարանում Ֆրանսիայի. Donc nous avons le souci avec mes autres collègues députés, notamment avec monsieur Jacques-Marie Loussian qui est le président du groupe qui a été récemment désigné comme président du groupe France-Arménie, du groupe d'amitié France-Arménie. Եվ մեր մոտ մի մտահոգություն
նորություն է առաջացել, հատկապես պարոն Ժակ Մարելյուսյանը, որը այս վերջերս ընտրվել է որպես Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահ։ Voilà, donc avec Jacques Maréllucian et avec mon autre collègue Guillaume Kasparian, nous avons le souci, bien évidemment, de créer à nouveau un groupe d'amitié France-Arménie au sein de l'Assemblée nationale qui soit conséquent en nombre et qui regroupe beaucoup de députés. Եվ մեր հիմա աշխատանքը կայանում է նրանում պարոն Մարելյուսյանի եւ Գիոմ Կասպարյանի հետ միասին վերականգնել, վերստեղծել եւ ձևավորել այդ խումբը բարեկամական խորհրդարանականների միջև եւ որը կընդգրկի էլ ավելի շատ ներկայացուցիչներ։ Les liens culturels entre la France et l'Arménie et entre la diaspora arménienne et le foyer national ont toujours existé, ont toujours été très forts. Մշակութային կապերը միշտ գոյություն են ունեցել եւ միշտ շատ ուժեղ են եղել Ֆրանսիայի եւ Հայաստանի միջև, այն օջախի միջև, որ ներկայացնում է այդ մշակույթը։ Aujourd'hui, notre souhait en tant qu'Arméniens de diaspora, c'est de pouvoir voir des liens économiques se développer entre la diaspora, notamment française, et l'Arménie. Մեր նպատակը բազատ ուրեմն մշակութայինից տեսնել թե ինչպես է էլ ավելի զարգանում եւ ուժեղանում տնտեսական կապերը Հայաստանի եւ Ֆրանսիայի միջեւ։ La République d'Arménie est toute jeune puisqu'elle a la République indépendante d'Arménie est toute jeune puisqu'elle n'a que 26 ans. Անկախ Հայաստանի Հանրապետությունը շատ երիտասարդ է, ընդամենը 26 տարեկան է։ Mais à chaque fois que je viens en Arménie, notamment à Yerevan, je vois les changements, je vois le dynamisme. Եվ ամեն անգամ, երբ որ ես այցելում եմ Երևան, տեսնում եմ այդ փոփոխությունները, տեսնում եմ այդ դինամիկան, որ կա քաղաքում։ Et j'espère que dans l'avenir, il y aura des liens économiques forts, notamment entre la France et l'Arménie. Եվ հուսով եմ, որ հետագայում եւ ապագայում ավելի կուժեղանան կապերը տնտեսական առումով Ֆրանսիայի եւ Հայաստանի։ L'Arménie a besoin de se développer économiquement. Որովհետեւ Հայաստանը կարիք ունի այդ տնտեսական զարգացմանը et d'avoir un pouvoir politique fort եւ որպեսզի կարողանա ունենալ նաեւ քաղաքական ուժ qui permettent à toute cette jeunesse arménienne de rester dans le pays. Որը թույլ կտա երիտասարդներին, հայ երիտասարդներին մնալ իրենց երկրում, հայրենիքում։ Écoutez, dans le cadre du groupe de Minsk, effectivement, il y a 3 États qui sont à la tête de cette coprésidence. Notre président Emmanuel Macron, nouvellement élu, ne s'est peut-être pas encore suffisamment investi dans cette coprésidence, mais nul doute qu'il le fera à l'avenir. Քանի որ Էմանուել Մակրոնը այստեղ չէր ընտրվել, միգուցե այս պահին այդքան էլ չի ներդրվել այդ աշխատանքների մեջ, բայց ես ոչ մի կասկածություն եմ, որ ապագայում նա դա կուժեղացնի։ Et je pense qu'il inscrira son action dans la continuité de notre précédent président François Hollande. Եվ կարծում եմ, որ իր գործողությունները կտնեն շարունակությունը մեր նախորդ նախագահի François Hollande, qui avait il y a moins d'1 an, en février 2017, lors d'un dîner organisé par le Conseil de coordination des associations arméniennes de France, le CCAF, որը մի ընթրիքի ժամանակ, որը կազմակերպել էր CCAF կառույցի կողմից, որը հայկական կառույց է, clairement affirmé sa volonté au sein du groupe de Minsk d'œuvrer pour un traité de paix et pour l'autodétermination du peuple de l'Artsakh. Որը այնտեղ նշեց եւ շեշտը դրեց խաղաղության հաստատման եւ Արցախի ինքնորոշման Donc laissons un peu de temps à notre président Emmanuel Macron et nul doute qu'il sera très actif au sein du groupe de Minsk. Au même titre que la Russie et les États-Unis.